Дожварний форцуцюн, стипат саму стуцюн, і смерцанах не а сама гаре стуцюн. Бобоя вдава друцюн, і є в карчурах уцюн, не раз вичем барі, а не гірджа куцюн. Де барі галус, тура хапрус, портері ще капа фус. Ов камінче са, мерет аса, обеса, обеса, конфеса. Μόλις πω. Δα γαλουτσούνε σαν κόριον. Ινչε μόλου. Δα γαλουτσούν. Ινչε να λαμαλουτσούνες όχτα γορτσούμες βορε Δαβիտին առաջտանես, բայց ոտեն չի լինի. Ոնց որ ասում են, հաղթողներին չեն դատում. Ով ասեց, լավ էլ դատում են. Մանավանդ եթե այդ հաղթող անարդարությամբ հաղթեն։ Ու քեզ խելոք պայի, հա, ամեն ինչ Անուշիկին կպատմեմ։ Երբ որ ես փոքր էի, հերս ինձ միշտ ասում էր, որ ես աշխարհում ամենաամուր բանը դա տղամարդու խոսքն է։ Եթե տղամարդը խոստացել է, ինքը պետք է անի ամեն ինչ, որ այդ խոսքը պայի։ Դու ինձ խոստացել ես, պապա, որ մեր պայքարի մասին ոչ ոք պետք չիմանա։ Ինչի մասին է խոսքը։ Լավ, գոյո։ Ale հանցրուեց զիբիլը։ Ավելի պապա։ Ավելի մավելի չկա, ես մոտս սխում ես, հանցրու ասում եմ։ Պապա։ Ասում եմ հանցրու այդ տղա չես հասկանու։ Viajaste en el autobús equivocado desde ayer. Ինչպես դու կարող էիր ամուսնանալ այդ սրիկայի հետ։ Չէ որ դու ինձ սիրում ես։ Մարի լույս։ Պապին, պապին։ Այո, միշտ քեզ կսիրեմ։ Բայց այդ քո ասած սրիկան փրկել է իմ հոր կյանքը, եւ ես հիմա պարտական եմ նրան։ Բաշի, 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 բալես։ Այդքանը բավական է, որ դու ամուսնանաս նրա հետ։ Դու չես հասկանա, բայց այո, դա լրիվ բավական է, որ ես ամուսնանամ նրա հետ։ Գոյուն իրար հետ խոսեք, ես մի քիչ լավ չեմ զգում, գնամ սենյակ։ Հա, ես էլ օֆիսում գործեր ունեմ, գնամ տենամ ինչ եմ անում։ Շովանիչ, ձեզ մոտ եկել են։ Ովքեր են եկել։ Ոչ թե ովքեր, այլ ով։ Բավարովան չես ասում եկել են, ասա եկել են։ Համաձայն էթիկայի նորմերի և քաղաքավարության կանոնների հարգանք դրսևորելու խնդրով, ոչ անմիջական շփման դաշտում գտնվող անձանց պետք է դիմել դուքով, ուստի քանզի վասնզի և… Հռիմաներ ջան, խնդրում եմ մեզ վերադարձրեք մեր թխվածները, թերներ, պակեք ձեր բերանները ու գնացեք, կանչեք, հրավիրեք այստեղ մեր հյուրերին։ Գնում եք, գնում եք, գնում եք, գնում եք, գնում եք, գնում եք։ Համեցեք, համեցեք։ Բարև ձեզ։ Յա, հենում աղբերների տղիկ։ Տղեն ա եկել աղբոր։ Հռիմա գնալ նուժի մեջ ա, գնում եք, գնում եք, մի ամուր կերպով գնում եք։ Սիլվա։ Սիլվա, կարող ա պապին քեզ ասել ա ինչ ա կատարվում։ Դե ասում էր, որ Ղրիմը վերջնականապես անցավ ռուսներին, բայց ոնց որ եվրոպան ու ամերիկան համաձայն չէ։ Սիլվա, չեմ ասում երկրում ինչ ա կատարվում, ասում եմ, կարող ա իմանաս մեր տանը ինչ ա կատարվում։ Որովհետև զգում եմ, որ ինչ-որ մի բան փոխվել ա, բայց այ ինչ չեմ հասկանում։ Նկատի ունես խոհանոցի պատերի գույնը։
Չէ, չգիտեմ, պապին ինձ բան չի ասել։ Իսկ որ խնդրեմ կկարողանաս ճշտել, պապին հաստատ քեզ կասի։ Ուղղակի արդեն անհանգստանում եմ։ Խնդիր չկա, Անուշիկ ջան, եթե մի բան կա, ես անպայման կիմանամ։ Մանուկին կարողա տեսել եք։ Հեռախոսը թողել է սենյակումս ու չկա։ Բան է եղել։ Այն արդեն ջայլը լրիվ նրանցից է։ Երբ որ պետք չի, փողոցում լիքը լցած է։ Երբ որ պետք է, չկա։ Բայց Մանուկը ինչի՞ տա պետք։ Վեջ, ուղղակի ուզում է իմանայի որտեղ է։ Լավ, տեսնեմ ուրակ, ասեմ, որ հարցնում էիր։ Ինձ տեսնես, ասես վազելով թող գա ինձ մոտ։ Դե վազել ասում եմ նրա համար, որ մի քիչ նյարի։ Պապի ջան, ո՞նց ես։ Լավ եմ, մոժոժիկս։ Ուղղակի ես գարում նայելի, մեկ-մեկ ճնշումս ա բարձրանում, մեկ-մեկ էլ… Հասկանում եմ, լրիվ հասկանում եմ։ Բայց ճիշտն ասա, ուրիշ ինչ-որ բան էլ ա կատարվում։ Ինչ։ Դե էդ արդեն դու պիտի ասես, եթե իհարկե ինձ սիրում ես ու կուզես, որ ես էլ իմանամ։ Ես քեզ սովետական կարգերից էլ շատ եմ սիրում, բոքորիկս։ Ուղղակի ես քեզանից մի գաղտնիք ունեմ, այն էլ դու չես ուզում բացահայտես։ Իմիջայնոց քանի մանուկը տունը չի, կարող ա մի հատ կպնենք իմ սենյակ գա։ Դե լավ էլի, պապի, ես ինչ եմ ասում, դու ինչ ես ասում, քո ուղեղը մենակ էտ ուղությամբ ա աշխատում։ Չէ, կներիքս, ուղղակի էտ միակ ուղությունն ա, որ հասնում եմ դրան, ուղեղս ընդհանրապես չի աշխատում։ Պաչիկ։ Չլեր։ Լավ եկար այդ քաչան։ Բայց ինչի քաչան։ Եթե քեզ հեռախոսը քաղաքային ա, ուրեմն դու քաչան ես։ Բայց այդ հեռախոսը քաղաքային չի, բջայն ա։ Եթե բջայն ա, բայց ինչ ես թողնում սենյակում, որ չկարողանան քեզ հետ կապնվել։ Քաչան։ Լավ, լսի ինչ եմ ասում։ Աղջիկները շատ նվիրված են իրենց ծնողներին, ու եթե ասենք թե ես վատանամ ու դու ինձ փրկես, Անուշիկը մինչև կյանքի վերջ քո հանդեպ պարտավորվածություն կզգա։ Ու հաստատ էլ ոչ մեկի վրա չի նայի, ու կորյունը լինի թե չէ, ձեզ ոչ ոք չի կարա բաժան։ Դրա համար այսօր կգաս մեր տուն։ Ես ստից ձև կանեմ, իբր վատ եմ։ Վերջը գիտեմ ոնց եմ անելու թե չէ, բայց մի բան կմտածեմ։ Դե օրինակ կարելի է ձև անել, որ ինչ-որ մի բան կանգնեց կոկորտիս։ Ու դու ինձ կփրկես, վերջ, ամեն ինչ պարզ ու հասարակ։ Ո՞նց է, ինչ կասես։ Դե վատ չի։ Ո՞նց է վատ չի։ Ես այսքան նստեմ գլուխ ցավացնեմ, որ դու ընդամենը ասես վատ չի։ Նորից եմ հարցնում, ո՞նց է։ Որոշել եմ։ Ամ նկարագրելու լավ է, բրավո։ Այդ ուրիշ բան։ Դե պայմանավորվեցինք ջահել։ Ոչինչ, որ մի քիչ խանգարեմ։ Չես խանգարում։ Չգիտեմ էլ ոնց սկսեմ, Անուշիկ ջան։ Ոնց ուզում ես սկսի։ Ուղղակի խնդրում եմ, շատ չերկարացնես, ես ժամը 11-ին պետք է պարկեմ քնելու։ Անուշիկ, գիտես, իզուր ես դու տենց ագրեսիվ։ Ես ուզում եմ քո մասին խոսել։ Ավելի շուտ քո ապագայի մասին, հասկանում ես։ Ուզում եմ Դավիթի մասին խոսենք։ Էդ իտա դու միջև իմա ժամանակաձևերը չսովորեցիր։ Դավիթը իմ անցյալն է, իմ մանկության ընկերը, իսկ այն ներկան ու ապագան Մանուկն է։ Բայց խորուրդ չեմ տա խոսել իմ անցյալից, որովհետև դու ընդեղ չես եղել։
Ես չեմ հասկանում ուղակի, ոնց կարա մարդ սենց սխալ ընտրություն անի, ոնց? Էդիտե ջան, ես մեղ չունեմ, սխալ ընտրության գենը պապայից ա փոխանցվել. Ես ամեն ինչ ինձ հետ չդուր չի գալիս, հետ չ, ոնց հասկանում եմ շեֆը Դավիթին լավ էլ տեղ ա տալիս. Դո այս սուրանգյուն, դու կարաս մի հատ լավ բան ասես. Լավ բան կա չեմ ասում, ամեն ինչ գնալով վատանում ա, մի բան պիտի անես այդ Դավիթին արանքից հանես. Ասել է հեշտ ա, ոնց անեմ, չգիտեմ, բայց որ սենց գնաց Անուշիկը իրոք կարա Դավիթով հետաքրքրվի. Ու որ օր Անուշավանի չզգաց, որ Անուշիկը կարա առանց քեզ ապրի, քեզ արագ կլիկվիդացնի մանուկ. Այսինքն, ոնց որ արդեն ասեցի, Անուշիկը առանց քեզ կապրի, ու ոչ միայն Անուշիկը, նաև ես ու քո բոլոր ծանոթ հարազատ բարեկամները. Ակատի ունեմ, Անուշիկը ոնց կարա ինձ Դավիթի հետ փոխի, Անուշիկը իմ 100 տարվա ընկերուհին ա. Մամուկ, ձեր Մասկովիչն էլ արդեն 30 տարի ձերը, բայց որ մի հատ լավ օպել տան, կփոխես չէ՞։ Էդ ես Մասկովիչներին Դավիթն էլ օպել ա, հա՞։ Դավիթը Ֆերարին ապեր, Ֆերարին։ Լսի, կարող Անուշիկը Դավիթի հետ ավելի երջանիկ լինի։ Այսինքն, էդ տեր պակաս, մնմեր, որ մի հատ էլ Անուշիկին սիրահարվես ու ամեն ինչ փչացնես։ Ես սիրահարվեմ, ինչը։ Դե ուրեմն տենց բաներ մի խոսա, կարող ապեր Անուշիկը Դավիթի հետ ավելի երջանիկ լինի։ Էս լուրջ բիզնես ա, մանուկ, լուրջ բիզնես ու երջանկությունը ստեղ ոչ մի կապ չունի, հասկացար։ Անդրամադիր լինելու պատճառ ունես։ Անուշիկ, եթե դու ստիպված իմ մորքուրը լինեիր, անդրամադիր չէիր լինի։ Բայց ես ամեն ինչ ժամանակավոր է, շուտով ամեն ինչ իր տեղը կընկնի։ Մեկ-մեկ ինձ թվում է, որ ձերոնք ավելի ճիշտ պապատ, ուզում ա, որ դու Դավիթին ընտրես։ Հա, հետո էդ հո թախոպետի ընտրություն չի, որ ես մերոնց ուզածով ընտրեմ։ Ման, դու անանք ստանալով ոչ մի առիթ չունես։ Հաստատ։ Հաստատ։ Ման, ես քեզ սիրում եմ, սիրել եմ ու միշտ սիրելու եմ։ Ես Անուշիկ ջան, շնորհավորում եմ, միշտ այդտենց մեզ ուրախացնես, Ազիզ ջան։ Մերսի շատ։ Անուշիկ ջան, իմ աղբեր Մանուկը ինչի կապակցությամբ էր քեզ շնորհավորում։ Դե բանը, այսօր բանը… Դե լավ, էլ մի համեստություն արա։ Ապեր, մեր աղջիկը այսօր դպրոցում ճանաչվելա լավագույն ուսուցչուհի տարվա։ Յա, բայց շնորհավոր բալես, դեռ շարունակի, ապրես։ Շնորհավոր։ Ապրես, Դավիթ ջան, ապրես, Ազիզ ջան, աստվածնավոր դու էլ այդտենց միշտ ուրախացնես քո հոպարներին, ոնց որ մեր Անուշիկը մեզ։ Բայց ես պետք ա նշել, բալես, ասա սիրուն թողնած սեղանցի, բայց մինչև այդ մտ կոֆե անենք։ Mm-hmm.
այս ենց երեխայա։ Սովորելու արմով Անուշիկը մեզ չի քաշել։ Դես միջին եմ սովորել, Մանուկն էլ ընդհանրապես չի սովորել։ Բայց դե մեկը, ես իմ Մանուկ հոպարին շատ եմ սիրում, կապ չունի ինքը ոնց է սովորել։ Ստաղաջան, դու որ չլինեի, ես հիմա երևի մեռած կլինեի, ապրես ասիս ջան, կյանքս փրկեցիր։ Շնորհակալ եմ Դավիթ ջան։ Շատ շնորհակալ եմ Դավիթ ջան, դու ուղղակի հերոս ես։ Կարիք չկա ինձ տենց մեծ արելու, ինչ արեցի որ։ Ոնց դե։ Ոնց ինչ արեցի Դավիթ ջան, դու իմ աղբոր կյանքը փրկեցիր, դու որ չլինեի կորնեն մեջքիցով պետք է փրկեր։ Լավ էլ ժամանակ եք անցկացնում, մեկիդ մտքով չի ասի, չէ պապիին էլ կանչենք, ես էլ եմ խաղով շատ սիրում։ Այ քեզ փորձանք, ես մեկիս չպրծած հիմա էլ մյուսը։ Մանուկ սպասի։ Դավիթը լմյատ ցույց տու ոնց է պետք մարդուն փրկել։ Գնա, գնա։ Հետաքրքիր տղա ես, տեսնում ես խեղդվում եմ, փոխանակ օգնես, եկել ես կողքերը սպարտվում ես։ Բայց ես… Ի՞նչ բայց, կողուսին մնացողը հաստատ մեռնելու է, ոչ երնեկեն աղջկան, ով քեզ հետ կամուսնանա։ Պապա, ճիշտ եմ ասում Կորյուն, ոչ մի պապա։ Մանուկ ջան, արի հետս մինչև շնչառությունս կարգավորվի։ Եղավ պապ ջան, հեսա գալիս եմ։ Դավիթ ջան, պապայից մի նեղացի, մի քիչ ստրեսի մեջ է, հետո տարիքով մարդա։ Բայց դու որ չլիներ այսօր, ես հիմա չէի լինի, շնորհակալություն ազիջ ջան։ Ինչ կա բացատրելու, դու ամեն ինչ փչացրեցիր ու վերջ։ Պապի, բայց ես քեզ ամենասկզբից հասկացրեցի, որ չան ես այդ, մինչև քո գալը Կորյուն Անուշյանը չէ ներկայացումը խաղացել էր։ Ինչ, հա հենց նույն սցենարով, ես չգիտեմ իրոք խեղդվում էր թե չէ, բայց փաստացի Դավիթ իրան փրկեց։ Բայց դու չֆայմեցիր այդ ամենը օգտագործես քո օգտին։ Ֆայմեցի, բայց Կորյուն Անուշյանը չէ չթողեց, որ ես իրան օգնեմ։ Չէ, Կորյունն էլ ինձնից մի քայլ առաջ ընկավ։ Ես արդեն սկսում եմ կասկածել, որ մեր մեջ դավաճան կա, որը մեր պլանների մասին ամեն ինչ պատմում է։ Տենասով է։ Պապի, բայց մեր պլանների մասին մենակ ես գիտեմ ու դու, ուրիշ ոչ ոք չգիտի, մենք որ դավաճանի մասին խոսալը անիմաստ է։ Ճիշտ ես ասում, մենակ ես ու դու գիտենք, ես Կորյունին դրա մասին չեմ ասել, ինձ թվում է Կորյունին Մանուկն է ասել դրա մասին։ Ես ի՞նչ խաղեր ես տալիս մեջքիս հետև, արա։ Պապեսի ճան հետ բաներ ես խոսում։ Ուրեմն ես գիշերները չքնեմ, ամեն ինչ կողքի դնեմ, նստեմ պլան մտածեմ քո համար, դու գնաս աներոջդ ամեն ինչ պատմես, որ աչոք հավաքես նրա աչքերում։ Պապի, վերջացրու աղբորդ, ես ինչեր ես խոսում։ Դու մեռար, Մանուկ։ Պապի, ես հասկանում որ դու շատ ջղայնացես ես, բայց ես չի նշանակում որ դու ինձ վրա… Ես ամեն ինչ կներեմ, բացի դավաճանությունից։ Պապի, լավ վերջաց աղբոպես։ Որտեղ է թաշկինակը Դեսդեմոնա։ Դավիթ ջան, քեզ նման տղեկը որ մեր երկրում շատ դինեն, մենք ընդհանրապես պրոբլեմ չենք ունենա, այժմ։
Ամես նստի մի խառնվի։ Թող հերուտանը հանգիստ իրան լեզու հասկանա։ Ամբողջ օրը հեսա Դավիթ ջան, այդ խեղճ մարդու կյանքը կերել է այդ մարդը։ Դժվար մի փորձություն, ստիպաց ամուսնություն, իսկ մրցանակ նե ասամայ հարստություն, բոյով դավադրություն, և կարճ ուրախություն, նրանց միջը բարի անմեղ երջանկություն, դեմ բարի գալուստ ուրախ ապրուստ, որտեղի չկա փախուստ, ով կամ ինչ ես ամ մեր հետ ասա, ով ես ա, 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 ով ես